Ինչպես է գնահատում մեր բանակի մարդունակությունը։ Դե երևի լավ է, էլի։ Չեմ կարա ասեմ, լավ է, որ կարում ենք ապրենք։ Գնալով առավել ավելանում է, իրոք 19 թվականին և հետագա 20 թվականին ղեկավարի կողմից կատարած հայտարարությամբ մեր զինանոցը բազմապատկվում է, կարելի ասել հարյուրապատկվում է առաջի նախկին տարիների համեմատության։ Ամառն եմ վերջացել իմ ծառայությունը, ծառայել եմ խոփ զորքերում և տեսնելով այդ ամենը շատ բարձր եմ գնահատում մեր բանակի մարտունակությունը։ Ընկալեմ, որ շատ կարևոր պայման է, որտեղ ընկալեմ, որ Հայաստանը պետք է հարկե իր բանակը, որտեղ երկիրը կպաշտպանի։ Քանի Նիկոլ Փաշինյանը կա, ընտիր, ամեն ինչ փոխվել է, գնացել է դեպի դրականը, հիանալի։ Բանակի մարտունակությունը գնահատում եմ հիանալի։ Մարտունակ բարիս ամենալայն իմաստով։ Մարտունակությունը շատ լավն է, քերխնդիր է մեր հայրենիքի պաշտպանության համար։ Իհարկե, որ որոշ թերություններ կան դակավին, բայց խորիմ թե կշտկվի հետակային։ 10-15 տարի սրանից առաջ ու հիմի համեմատությունը շատ մեծ տարբերություն կա։ Բանակի արտեականացմանը, բանակի զինվածությունը, զինվորների սպասարկումը, զինվորների հագուստը, այդ ամեն ինչը այսօր փայլուն աստիճանի է։ Արդյոք փոխվել են բարքերը հեղափոխությունից հետո։ Կարելի ասել այո, ինչ որտեղ այո, որովհետև հեղափոխությունից հետո շատ քիչ եմ ծառայել, որպեսզի ասեմ գնահատական տամ, բայց կարծում եմ այո։ Իմ ծառայակից ընկերների հետ խոսելով նրանք գովում են։ Չեմ կարող ասել, ես հեղափոխությունից առաջ եմ ծառայել, բայց հուսով եմ, որ փոխվել են։ Իհարկե։ Բանակում հիմնականում վերացել են անթույլատրելի բարքերը։ Տիրում է խաղաղ զինվորների միջև լիովին խաղաղությունն է տիրում։ Ոչ լիովին, որոշ չապով։ Ես չէի ասի, փոխում են, բայց չեն կարողանում։ Դե տեղյակ չեմ, հիմա չեմ ծառայում, բայց ինչ որ ներկայացնում են հեռուստատեսությունով, բավականին նորմալ լուրջ փոփոխություններ տեղի ունեցել են։ Որ ցավոք սրտի մեր վախտով այդպես բաներ չկար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ սննդի հագուստի հետ կապված որոշակի փոփոխություններ են եղել։ Փոփոխություններ, իմ թորնիկն էլ է բանակում, այդքան շատ չի, բայց ահագին կա փոփոխություն։ Ինչ տղայիս ծառայության ժամանակ էլ, ինչ թորնիկիս մեծ է, շատ մեծ է։ Այո, մեծ է փոփոխություն։ Շնորհակալ ենք, շատ լավ է, գողա, ամեն ինչը լավ է, շատ լավ է, այո, շատ գողա սննդից։ Մեծ ոգևորությամբ են մեր զինվորները ազգում տեսնում և մեր տարբեր հաղորդումների ժամանակ մենք զինվորներից լսում ենք, որ իրոք սնունդը ինչպես մամայի էփածն է։ Հեղափոխությունից հետո նկատել էր այդ ամեն ինչը, ավելի բարձր էր, ավելի շատ էին բերում սնունդը, թե սննդի պարունակությունը, թե նրա հին և թարմ լինելը։ Շորերի մասին նույնը կասեմ, որ այո, հասնում էր տեղեր, հասնում ամեն ինչ։ Սնվում են շատ լավ, ակնում են շատ լավ, իրանց զգում են շատ լավ։ Անզեն աչքով ինչպես կարելի է չտեսնել այդ փոփոխությունները, թե սննդի հարցում, թե հագուստի, առօրյա հագուստի հարցում, բավականին փոփոխություններ են զգացվում, ակնհայտ է այդ փոփոխությունները։ Առաջ, որ ծնողները ուղարկում էին այսպես ասած տուլիկներ, մեր լեզվով ասած հայկական, հիմա դա չկա, բացառվում է։ Սոցիալական կայքերում բավականաչափ լուսանկարներ են այդ մասին դրվում և ունենք իհարկե ծառայող բալիկներ, ընկերների, երեխաներ եւ այլն, որ պատմում են այդ մասին։ Կարծում եմ, որ վատ չի, որ մեր զինվորը լավ է սնվում և ավելի առողջ մտնոլորտում է ծառայում։ Պաշտոնյաների երեխաները ծառայում են։ Հա, բավի ծառայում են։ Վազգենը սպարապետը այն վաղ ասեց, որ պետք է իմ տղան է ծառայի, իրականացրեց Նիկոլ Փաշինյանը, որ իր որդին ծառայում է արդյունետի մեծ բան է։ Նախկինում իրոք դա այդպես է եղել, իսկ հիմա հենց որ Նիկոլը իր այրեխին ուղարկել է սահմանի վրա, զենքը ձեռքին հերթապահում է, հետևապես ցանկացած ասենք պատգամավոր, պաշտոնյա, ես ինչ իմանամ, նախարար եւ այլը
ամոթ կլնի այդ աթորի նստել, եթե իրեն երեխան չուարգի։ Ես չգիտեմ, տեղյակ չեմ, բայց թե Փաշինյանը ծառայում է, ինձ թվում է, թե բոլորն էլ ծառայեն, էլի պետք է ծառայեն, բոլորն էլ պետք է ծառայեն, ինչի՞ չէ որ։ Այն ժամանակներն անցել է երևի չծառայելու։ Եթե չեն էլ ծառայում, ես մեծ հույս ունեմ, որ անպայման կծառայեն, եթե վարչապետի որդին այսօր ծառայում է, բնականաբար պետք է ծառայեն։ Արդյոք աղջիկները պետք է գնան բանակ։ Կարծում եմ, որ ոչ աղջիկների համար չի ծառայությունը։ Եթե ուզում են, պետք է ստեղծվի, երևի թե պետք է ստեղծվեն համապատասխան պայմաններ, որտեղ իրենք կարող են իրենց պարտքը տալ, եթե ուզում են իհարկե։ Ցանկության դեպքում, եթե իմ տարիքներ էր, իմ տարիքը, հաստատ ես էլ կծառայեի։ Աղջիկները շատ մեծ թեր ունեն բանակի մեջ, բայց ոչ թե այլ հոգեկան զգացական էմոցիալ փոխանցելու համար հայ զինվորին։ Այո, որովհետև հիմիկվա աղջիկները այնքան հզոր են և այնքան զորեղ են և այնքան գիտուն են, որ բանակին պետք են նրանք։ Կարիք չկա ինձ թվում, ծառայությունը աղջիկների համար չի։ Ես կծառայեի, բայց մեծացել եմ արդեն։